Շատ սիրելի իմ տաղանդավոր արցախցիներ, ես իհարկե շատ եմ լսել ձեր մասին, բայց որ այս աշտյանի տաղանդավորը չեմ պատկերացրել։ Ես ուսուցիչ եմ եւ ուզում եմ մի թույլ տեղ գտնել ու հետո ձեզ հուշել, որ էդ էլ շտկեք։ Չկա այդ թույլ տեղը, ես հիացած եմ ձեզնով, որ այսքան տաղանդավոր մարդիկ հավաքվեն մի կոլեկտիվում։ Գիտեք ինչ եմ ես ձեզ ուզում հարցնել, 15 տարի է արդեն կակ, ճիշտ է, ձեր հոբելանական համերգը արդեն եղել է։ Պատրաստվում եք, ծրագրում եք հոբելանական համերգ։ Շատ լավ կլինի, որ հոբելանական համերգ անեք։ Այդ մեկ, ձեր ամենատպավորիչ համերգը, համարյա եվրոպական բոլոր երկրներում եղել եք, ճիշտ է։ Որ երկրում ա եղել ամենատպավորիչը, որ ձեր հոգում մնացել է։ Շատ էին։ Ես օրինակ ամերիկան եմ հիշում, որտեվ դեռ փոքր էի, 15 տարեկանում։ Մենք համերգ տվեցինք Լոս Անջելեսում, առաջին անգամ Արցախից այն ելույթ ունեցա Լոս Անջելեսում։ Ու իմ համար այդ էր տպավորիչ, շատ էդ էր։ Շատ են տպավորիչ համերգները, հենց 2 օր առաջ մի հատ այդպիսին ունեցանք Անապայում, ռուսական շրջագայությունում։ Ուզում եմ նշել այնտեղ, որտեղ մեր հանդիսատեսը շատ է լինում, մենք ավելի լավ ենք աշխատում ու էներգիան շատ ենք տալիս, որովհետև կարևոր է, որ մեզ շատ մարդիկ լսեն, այսքան ճանապարհ են կտրում գալիս ենք, հաճելի է լինում, երբ որ այսօրվա համերգն էլ նույն ձև կընկերպի մեր տպավորիչ համերգների շարքում։ Ինչպես ասեցիք, կա որևէ տարիքային սահման Արցախի ձայներում ընդունվելու եւ աշխատելու համար։ Ամենափոքր ձեր մասնակից քանի տարեկան է։ Քանի տարեկան ես միշտ։ Ես 10։ Հիմա 10-ը, բայց ինքը սկսել է 4 տարեկան։ 4 տարեկան։ Այսինքն 4 տարեկանից արդեն ընդունում են Արցախի ձայները։ Կարևորը Շատ ավելի մեծ մի հատ 3 տարեկան երեխա ու ավելի փոքր երեխա հիմա անգրկված է։ Իսկ վերին սահման կա տարիքային, երբ արդեն ասում եք տեսել որ կան մարդիկ, որ առաջի Արցախի ձայներում առաջի խմբում կային, հիմա չկան այս խմբում, բայց աշխատում են էլի մեր մոտ։ Առաջի Արցախի ձայնից է միջև այստեղ։ Օրինակ ռազմիկա կա, չի աշխատում հա մեզ մոտ, բայց ուզում ասեմ, էլի մարդիկ կան, որ հիմա ավելի, այո, աշխատում են եւ չնայած ձեզնից աճել է որ։ Շնորհակալություն։ Դուք ինքներդ այն վերևի սահմանն եք։ Կան մարդիկ, որոնք կուլիսներում են միշտ մնում։ Ձեր դերասանական վարպետության ուսուցիչը ով է եւ ձեր պարի ուսուցիչը։ Պարին Ինստում Արցախի ձայների առավելությունն է, որ կարա մարդը լինի համբեմում, համ կուլիսում մնա, բայց հիմնական բեմադրությունները Արամնա, Արամ Մուսալյանը։ Ես եմ, հա։ Այո, ես եմ բեմադրում։ Ես չեմ ավարտել ոչ մի տեղ, բայց այսինքն դուք մասնագիտական կրթություն չունեք։ Չէ, չունեմ։ Չէ, ունի մասնագիտական։ Երաժշտական։ Երաժշտական։ Երաժշտականը պարզ է, բայց երաժշտական եւ չէ, չէ, տնտեսագիտ եմ ես։ Կրթություն ունեմ, բայց տնտեսագիտ եմ, բայց շատ եւ զբաղվում եմ իմ սիրած գործով։ Այսինքն այդ բոլոր բարային շարժումները նել եք դուք դնում։ Այո, այո։ Այդ բոլորը ձեր։ Ինչ բեմում կատարվում է եւ տեսաբանելով։ Ես եւ իմ ոնց ասեմ, իմ ընկերները, գործընկերները։ Մեր հիմնադիրի ղեկավարը, պրոդյուսերը բոլորիս Լիրա Քոչարյանն է, բայց ով մեզ թույլ է տալիս, անենք այն ինչ որ մենք ուզում ենք, այսինքն ամեն մեկը ունի ազատություն է տալիս, հա, ունի իր մասնագիտությունը, առաջի մասնագիտությունից օգտվում է ու բան է անում, ներդրում է Արցախի ձայնի մեջ, մեկը պարով, մեկը եւ այլն, եւ այդպես շարունակ։ Գեցեք, իսկ այդ Ղարաբաղյան բարբարով այդ ձեր հրաշք երկերի գործիքավորումը ո՞ւմն է։ Տարբեր գործիքավորողների, Կարեն Սևակի, Ջորջ Բրենշեյկերի, Արտեմը մեր, էլի մեր խմբից Արտեմ Վալտերի, որը հիմա մի քիչ առանձին ճյուղ ունի։ Ձերացի գործիքավորումը ո՞ւմն է։ Հենց Կարենն է։ Ձեր ամենամեծ երազանքը Արցախի ձայների, վերջին հարցը։ Որ Ղարաբաղը լինի ազատ եւ անկախ։ Գեցեք։ Ձեր ներդրում, այ ինչպես եք պատկերացնում ձեր մասնակցությունը Արցախի կայանալու ճանապարհին։ Իմ երազանքը կապված է Ալեքսի Պատասխանի հետ, երբ որ դա կատարվի, մենք կարող ենք ներկայացնել Արցախը Եվրատեսիլում եւ դրա նման մրցույթներում։ Այսինքն չճանաչվածնելու հանգամանքը մի քիչ ձեզ խանգարում։ Այո։ Այո։ Շատ լավ, ձեզ հաջողություն, գեցեք, մեր տաղանդը 10 հարվածություն։